Ամեն ինչին եմ մասնակցել, բայց հիմա ժամանակ չունեմ արդեն։ Դուք ինչպես եք վերաբերվում այդ նախագծի մետրականոց գրքի, որ այսօր պետք է քննարկվի։ Այդ նախագծը ինձ համար զրոյական նախագծ է։ Ինչու՞։ Որովհետև շատ խնդիրներ կան մեջ։ Օրինակ, մարդանաշակ ո՞ն է խնդիր։ Ասում են ընդդիմության համար շատ լավ նախագծ է։ Բայց ընդդիմության համար դա լավ նախագիծ չէ, որ 2% նույնիսկ հավաքած ուսակցությունը կարող է։ Չէ, ես դա այդպես չեմ, դա չեմ ընդունում։ Այդպես եմ, չեմ ընդունում։ Իսկ ձեր կարծիքով հանրապետական ուսակցությունը պետք է մասնակցի արդեն։ Ինձ թվում է անպայման մասնակցի, մենք կոնֆերանս ենք դերևս անում։